Եվ մեր գարեգին նժդեհը իր ցեղագրողը որ կազմել էր մեզ համար, որպես փրկության զրահ, հենց սա նկատի ուներ, ազգ բանակ, պատրաստ ամեն տեսակարանի։ Թումանյանը եղել է Նժդեհի ամենասիրելի պոետներից մեկը։ Նժդեհը ոգևորվել է Թումանյանի սասունցի դավթով։ Եվ այնքան է ոգևորվել, որ ասաց, իմ ցեղակրոնը դա սասունցի դավթի թուր գեծակին է հայի ձերքին։ Հեյ ուրես Դավիթ, հայոց պահապան, քարը պատրվի, դուրս արի մեյդան, թանթած հորվանքը, որ շինեց նորից, ցած իջալ Դավիթ Մարութասարից։ Անգոտ ու ժանգոտ մի շամփուր գտավ, գնաց պարավի բոստան մտավ։ Պարավն եկավ աղմուկ, աղաղակ, վայ խելար Դավիթ, շախկամի տեղակ դու կրակ ուտես, ցավ ուտես ասավ, քո աչքն աշխարհում մենակ ինձ տեսավ, կորեկս արիր գետնին հավասար, էս էր մնացել ձմերվան պաշար, էս էլ կտրում ես, էլ ոնց ապրեմ ես, թե կտրի չես դու, աղետը տար գնա, քո հոր աշխարհքին տերություն արա, քո հոր գանձը կեր, թողել ես անտեր, մսրա, թակավոր, վերկել է տանի, էլ ինչ ես բրես բարտանում նանի, էլ ինչ ես ասում, ես չեմ ասկանում, մսրա, թակավոր, մեր ինչն է տանում, մսրա, թակավոր, քո աչքն է անում, Մենք ուղարկել է, եկել է Սասմա քաղաքի վրեն, բադին, կոզբադին, սյուդին, չարքադին, թալան են տալիս բովանդակ սասուն, քարսուն բեր ոսկի, խարաճ են ուզում, քարսուն կույս աղջիկ, սիրուն, արմաղան, քարսուն կարճների, ով երկան հավան, քարսուն մեր երկան, ով դեր բարնան, մսրա մելիքին հարավաշ դարնան։ Ինչ ես, այ պարավել ինձ անիցում, Ինչ ուզում տեսնեմ, որտեղ եմ ուզում, որտեղ եմ ուզում մահս կանի չես, դու պիտի եմ որ զավակը լինես, եկել ես էստեղ շախկան ես լապում, ոսկին, կոզբադին, ձեր տանն է չապում, շախկան թողես Դավիթը գնաց, տեսավ կոզբադին, իրենց տանու իջին, չապում է ոսկին, թեղած առաջին, սյուդին, չարքադին պարկերն են բռնել, ձենով հանն է, շմինքը ձրել, Տանները հերու, ձերները ծոցին, տեսավ աչքերը առնով լծրեցին։ Լերգաց կոզբադի, դու հերու կանգնիր, իմ հոր ոսկին է, ես եմ չապենում։ Կոզբադին ասաց, ձենով հա, կտաս տուր հարկը, էս ողտը տարվան, թե չէ կգնամ, մորուքս վկա, մասրան էլիքին կպատնեմ կդա, ձեր հայոց երկիր քարուքան կանի, տեղը տվանի, բոստան կցանի։ Գորել կանզկամ, դուք մսրա շներ, բա չեն իմացել դուք Սասմա ծառեր։ Լերած եք կարծել դուք մեզ թե քնած, ուզեք մեր երկիր դնեք խարջի տակ, բարկացավ Դավիթ, չափը շպրտեց, տվավ կոզբադի գլուխը ջարդեց, չափի պատը շրանքը պատն անցավ գնաց ու միջև օրս էլ գնում է թռած։ Ու ելան թեղած ոսկին թողեցին, հայոց աշխարհից փախան գնացին, բադին, կոզբադին, սյուդին, չարխադին, նրանց տեսավ խմդած մելիք գահի վրա, աբրես, քաչ կոզբադին, արժե կախեմ ես փոճատին, մեր հուզգունի մենց նշանը, պարգևքո մենց հաղթությանը։ Ուր է հապա, առաջս բեր, Սասմա ոսկին ու աղջիկներ, ապրած կենաս, մեծ թակավոր, հազիվ փախան ես դիակում, ոնց բերեի Սասմա ոսկին, մի խեմ ծնվեց հայոց ազգին, ոչ վախ գիտի, ոչ տերումեց, գլուխս էսպես տվավ ջարդեց, չեմ տա ասավ իմ հոր ոսկին, չեմ տա կամայք իմ հայազգին, Սասմա երկիր ձեստեղ չկա, քո թակավորն ասաց թող կա, ինձ հետ կռիվանի, թե ոչար է զորով տանի, կատաղեց, փրփրեց, Մասրա թակավոր, կանչեցեք, ասավ, իմ զորքը բոլոր, հազար մարդ նորելուկ մանուկ, հազար մարդ անբեղան մորուկ, հազար մարդ բեղը նոր ծված, հազար մարդ նոր թաղդից ելած, հազար մարդ թուխ մորուկավոր, հազար մարդ ջերմա կարևոր,
1000 մարդ որ փողեր հնչեն, 1000 մարդ որ թմբուկ սարքեն, կանչեցեք թողան, հակներ զենք, սրահ, կռիվտի գնամ ես դավթի վրա, սասուն նավերեմ, հեղեղեմ, բերեմ։ Այսպես ահավոր զորքեր հավաքեց, եկավ Սասմադաշտ, վրան ներսարկեց ու ծանր նստեց Մսրա թագավոր։ Այնքան ահավոր բազմություններով պատմանաջրին եկավ ու չոքեց, ով եկավ խմեց, գետը ցամաքեց։ Սասմա քաղաքում մնացին ծարավ, ձելովոհանին զարմանքը կալավ, քուրքը ուսն առավ, սարը բարձրացավ, տեսան ինչ տեսավ, ջերմակ վրանից դաշտը ջերմակել, ասես են գիշեր ձմեռը եկել, սպիտակ ձնով ծածկել էր Սասուն, լերին ջուր կտրեց, կապ ընկավ լեզուն, հարայ կանչելով հախավ ընկավ տուն, վայ հարայ փախեք, ինչ ուր եղբար, ինչն եկավ, ցավն ու կրակը դավթի պինչն եկավ, Մսրա թագավոր եկել մեր դաշտում բանակ է զարկել, թիվ կա աստղերին, թիվ չկա զորքին, վայ մեր արևին, վայ մեր աշխարհին, երբ ոսկին տանենք, աղջիկներ տանենք, արջերը չոքենք, բավական տանենք, գուցե թե խղճա մեզ սրի չտա։ Դուք ասոր եղբայր, դու դարդմիան, գնա քոհոտում դու հանգիստ քնի, հին ես կերնեմ, Սասմադաշտ կերթամ, Մսրամերիքին պատասխան կտամ։ Ու գնաց Դավիթ ծանոթ պարավին։ Նա միջանասավ, ժապոտածուհին, երկաթի կտոր, անթարոտ, շամփուր, ինչ ունես, հավաքիր բերդու, հա, մի եշել գտիր, որ վրեմ նստեմ, կռիվքի գնամ, Մսրա զորքի դեմ։ Վայ խելար Դավիթ, մահս տանի քեզ, դու պիտի են հոր զավակարին ես, քոհերն ուներ կրվի համար, հրեղենսի, ոսկեք համար, ծավ կապեն գուրսը պողպատ, թամբ սաղապ ծաղապեն գուր սաղավարդ, խաչ պատարակին, իրաչ պասկին, զրահ շապիտ, թուր կեցակին, դու եկել ես, այ խենթ ու ծուր, ինձնից կուզես էշ ու շամպուր, որով որդ գնա հարցուր, ու թե բան է, չտա սորով, աչ կահանիչ, խմիր զորով։ Դավիթ գնաց գողնոր մոտ, հորեպայր, ասավ հերսոտ, իմ հեր ուներ կրվի համար, հրեղենցի, ոսկեք համար, ծալ կապեն գուրսը պողպատ, թամբ սադատեն գուր սաղավար, խաչ պատարակին իրաչ պասկին, զրահ շապին, թուր կեցակին, զենքեր ունեն, հանի մեր դուր։ Վայ Դավիթ ջան, ասավ օհան, Կոր մահման տարուց, օրից, դուրս չեմ կաշել ձին ախորից, ոչ սունդուկից թուր կեցակին, ինձ թող աման մի սպանիր, ուզես հրել, գնա հանիր։ Հակավ Դավիթ, զենք ու զրահ, կապեց գոդին, թուր կեցակին, խաչներ իր հարդ պասկի վրա, թռավ նստեց, առյուծ հորձին նստեց, ասպանդակեց, Սասմա սարի գլխին կանգնեց։ Դավիթ կանգնեց Սասմա սարին ու ձեն տվավ Մսրա զորքին։ Ով քնացեք, արթուն կացեք։ Ով արթուն եք, ելեք, կեցեք։ Ով կեցել եք, զենք կապեք ձեր։ Զենք եք կապել, ձի թամբեցեք։ Ձի եք թամբել, ելեք հեծեք, հետո չասեք, թե մենք քնած, Դավիթ գող եկավ գնաց, ասավ իր ձին, ասպատակեց ու հենց երկնից կայծավ զարկի, Մսրա զորքի մեջտեղ զարկեց, ցողացնելով թուր կեցակին, ջարդեց, փրթեց, մինչև կեսօր արին ելավ հեղեղ, քշեց տարավ մարդ ու դիակ, ողջ միատեղ։ Աչքը բացեց Մսրամերիք, տեսավ Դավթին, գլուխ նահեղ մռնչալեն վեր բարձրացրեց, փչեց վրեն, որ թռցնի, են աշտավի մի փչելով, տեսավ տեղից շարժ չի գալի։ Բարգած տեղից, առնոտ աչքերն հառեց Դավթի խոժոր դեմքին, նայեց թե չէ, զգաց իր մեջ 10 գոմշի
ուշ պատասեց, բարկած դեպից վրան ստեց ու քաղցրությամբ հետը խոսեց. Բարով Դավիթ, հոգնած ես դեր, եկի նստենք, խոսենք կարգին, հետո էլի կռիվ կանենք, եթե կռիվ ուզես կրկին, իր վրանում բռնակարը 40 գազ խոր հորեր փորեր, ցանցով ծածկել մութ բերանը վրան փափուկ խալի կրել, որ հաղթել չէր կարենում, շողոքորթում, մոտ էր կանչում, նստեցնում էր իր վրանում են որստյան հորի վրա, իջավ Դավիթ ձիուցցած, առաջ գնաց, ընկավ հորը, քահ խնդաց Մսրադաշան թագավորը, դե թող հիմի գնացավար, հորում փրկի այնքան մնա, ու ահագին միջողած քար բերավ դրավ հորի վրա։ Տնեց են գիշեր ձենով ողանը, գիշերն երազում երևաց ձենին, Մսրա երկնքում արև ճառակած, սևան բերիչ է սասունի վրա։ Սաստիկ վախեցած վեր թռավ կնից, վայ կնիկ ասավ, մի ջրակ արավ, գնաց մեր ամփորձ Դավիթը ձեռից, սև ամպերի չեր սասունի վրա, սև ձին քաշեց, ձենովոհան ծախը դրեց ասպանդակին, աչներ միջև շուրտան վրան, կանգնեց սասմա սարի գլխին, օխտը գոմշի կաշի հակավ, որ չպատրի իրեն զուրից, կանգնեց օհան դերի նման ու ձեն տվավ սասմասարից, հեյ Դավիթ, որտեղ ես դու, հիշիր խաչը քո աջ բասկի, Սուրբ Տիրամոր անունը դուր ու դուր սարի լույսն աշխարհքի ձենը գնաց, դմ բալեմ, Դավթի ականջն ընկավ հորում, հայ ասավ, հորեղբայրս է, սասմասարից ինձ է կանչում, ով Մարութա աստվածածին, ով դու սուրբ խաչ պատերազմի, ձեզ եմ կանչում, հասեք Դավթին, ասաց տեղից ելավ ոտի, այնպես զարկեց ջանացքարին, քարը եղավ հասար կտոր, կտորները երկինք թռան ու գնում են մինչև այսօր, այս որ տեսավ Մսրամելիք ջուր կտրեց, ահ ու վախից ու տապ արավ, գոռոզ հոգին, գնաց խորունգնի փոս փորեց, իջավ վիրեն ահագին, վրեն քաշեց 40 կաշի ու 40 ջաղացի քար, մառանչալավ ելավ տեղից, են առյուծ որդին, ծին փոթորկեց, թայլատակեց ու ցած իջավ թուր եծակին, անցավ 40 գոմշի կաշին, անցավ 40 քարերը ցած, միջից կիսեց ժան հրեշին, օխտը գազել դենը գնաց, ես որ տեսավ մսրաբանակ, ջուր կտրեց ահ ու վախից, Դավիթն ասավ մի վախեցեք, ականջ արեք հալադերից, դարձեք եկած ճանապարհով ձեր հայրենի հողը Մսրա, բայց թեմին է, սենք ու զորով, վերեք կացեր դուք մեզ վրա, հորում լինի 40 գազ խոր, թե 40 քարի տակին, կերնեն ձեր դեմ ինչպես այսօր, Սասմա Դավիթ թուր գեծակին,